Ai եհատուն տոն է բոլոր նրանց համար, ովքեր սիրում ու գնահատում են ազգագրական պարի կարևորությունը։ Այգ եհատի Շահվերդյանների տոհմական պարատեսակները լորվայի այլ ընդարձ պարն ու շահվելին վերականգնված են շնորհիվ արվեստասեր այգ եհացիների, որոնք տասնամյակներ շարունակ պարել ու պահպանել են ըստ ազգագրագետների եզակի ու հետաքրքիր պարերը, որ իրենց բնույթով նման չեն մեր պատմաշխարագրական մյուս գոտիներին հատուկ պարերը։ Բնակիչ, որը գյուղում հայտնաբերել է 3 պար, որը հանրապետության ոչ մի տարածաշրջանում չի պարվել, եւ հայտնելով մեր մասնագետներին, մենք գործուղել ենք մեր մասնագետներին տեղում այդ պարերը ուսումնասիրելու, եւ իրոք որ մենք գտանք, որ այդ պարերը տարածաշրջանում ոչ մի տեղ չի պարվում։ Ազգային արժեքների Վերջին 15 օրվա ընթացքում այստեղ է բերել Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության ժողովրդական ստեղծագործության կենտրոնի մասնագետներին։ Նրանք գործուղվել են այգեհատ տեղում ուսումնասիրելու 3 պարերը։ Ազգային, ավելի ճիշտ տոհմական պարեղանակները վերականգնել են միայն տարեց պարողների հիշողությունների հաշվին։ Ստիպված են եղել հարակից գյուղեր այցելել, գտնել նախկին երաժիշտների, որոնց շնորհիվ էլ վերջապես հաջողվեց վերականգնել եզակի պարերը։ Մեր ծրագիրը համարենք, որ սկսեցինք Լոռվա մարզի այգեհատ գյուղից, Եվ առաջին այս պարերն է, եւ մեկ ուրիշ նպատակել ունենք շատ կարևոր, որ պարերը պետք է տեսագրվի տեսաերիզների վրա, եւ գրվելու է պարի պատմությունը, տարածաշրջանը, տարազը, ամբողջությամբ, որպեսզի պահպանվի։ Արդեն իսկ վերականգնված պարը բեմադրվել է Մասիս քաղաքի Տավրոս ազգագրական պարի համույթի ուժերով։ Խմբի ղեկավարն ասում է, որ համույթը չի գործել շուրջ 20 տարի, եւ սա վերականգնված խմբի առաջին ելույթն է։ Մենք պաշտպանելու ենք եւ տարածելու ենք, քանի որ մենք Մշակույթի նախարարության մեթոդ կենտրոն աշխատողներ ենք եւ աշխատում ենք մեր լուման ներդնել հանրապետությունից հնարավորինս կարողանալ քաղել այդպիսի պարեր սովորել եւ վերադարձնել նորից ժողովրդին։ Ալբերտ Շահվերդյանի ձեռքում ԱԳՀՏ ակումբի երկի պարի անսամբլի լավագույն մենապարող Վարդազար Պապի նկարն է։ Բալայեթարի կոչված մենապարի համար նա պարգևատրվել է Լենինի շքանշանով։ Ասում է 12 աթոռների վրա պարվող պարը մինչև հիմա դեռ ոչ ոքի չի հաջողվել։ 12-րդ տարուրեկի վրա մարդ կանգնելով պարը, որ հիմա ոչ մեկ չի կարել ձևի կանգնել պարը։ Այդ ձևի մարդ հայելել է, ձևի ուժեղ պարը եկել է, պլյուս շատ ենք ափսոսում, որ իր այդ մենապարը Մագես որ չեմ հիշում, էլի շատ եմ ափսոսում երեխեմը, որ այդ բառը անտեղի կորչում է։ Ասում են ԱԳՀՏ-ցիները նախնիները լոռի են եկել 1700-ականներին Ղարաբաղից, իրենց հետ բերելով իրենց մշակույթը, մասնավորապես ազգագրական պարերը։ Որ Շահվերդյանների տոհմական պարերը շատ հին են, դա բոլորն են ասում։ 30-ականներին խումբը ղեկավարում էր Խուդոյե Ծավետիկը, ով վերականգնել է տոհմական պարի շարժումները ու պարի դասեր տվել։ Այսօր մեզ հասած է և երաժշտությունը, և անսամբլի, ասենք, այդ պարային շարժումները մեզ են հասել Խուդուան Ծավետիկի շնորհիվ։ Նա է եղել խմբի ղեկավարը, այդ վերականգնել է խումբը, պարերը վերականգնել եւ հասցրել մեզ։ Մենք շնորհակալ ենք նա։ ԱԳՀՏ-ի ակումբի երկի պարի անսամբլ համերգներով հանդես է եկել տարբեր փառատոններում, արժանացել մրցանակների։ 50-ականներին գյուղի ակումբի վարիչ Օվսան Շահվերդյանը եւս պարում էր անսամբլում, սակայն չէր հաջողվում խմբի հետ շրջագայել, իրեն բաժին էր հասել պարողների համար հագուստ ու տեղափոխման համար միջոցներ գտնել։ Ճնդով շատ դժվար էր, հայ տարեխը, հայ բաշլուխը, հայ փափախը, հայ չարո, ամեն ձևել հավաքենք, սրանից նրան հետ չկար գյուղումը։ Դե մեր գյուղը, հարևան գյուղերը, այդ մեծերը, այդ հագուստը միշտ են ունեցել, միշտ, իրաց մոտ պահեին, երբեմն, այն շատ վաղ էլ, որ փոքրերին պարածենք այդ խմբեր, մութակը կքանդենք, միջև ձերը, մութակը ձերը հագցնենք, վերևն շալվաշունենք, հագցնենք, ֆորմա չկար, առող չկար։ Օվսաննա տատիկն ասում է, որ անսամբլի լավագույն պարողներից էր նաև Հովհաննես Թումանյանի քրոջ աղջիկը։ Ընդհանրապես պարում էին գրեթե բոլոր ԱԳՀՏ-ցիները, հիմնականում տարեցները։ Անսամբլի պարողների վերջին սերնդից է նաև գյուղապետը։ Արշակ Շահվերդյանը պարել է 70-ից 80-ական թվականներին, հետո մոռացված պարը վերականգնելու փորձերն արկեցին 2002 թվականին։ Մեր միակ նպատակը այսօրվա դրությամբ նա է, որ պապերից հասածը փոխանցենք մեր երեխաներին, համենայն դեպս պարը չկորցնենք, հետագայում
ժամանակը ցույց կտա, թե ինչ կկատարվի։ Բոլոր դեպքերում մեր երեխաները պարերը կսովորեն։ ԱԳՀՏ-ի ակումբը մասնակի վերանորոգվել է 2002 թվականին, սակայն հիմնովին վերանորոգման կարիք ունի։ Չնայած գյուղի ընդամենը 9 միլիոն դրամ բյուջեով դժվար թե հնարավոր լինի վերանորոգել արվեստի այս կենտրոնը։ Ձերացող համարվող գյուղում մշակույթը զարգացնելու փորձս գյուղապետի նպատակ ունի գյուղում պահել եղած երիտասարդներին ու նաև վերականգնել դարերով իրենց ասած մշակութային ժառանգությունը։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Վահագնասիրյան, Լուրեր։